Ամեն մեկս պատրաստում ենք, որպեսզի այն, ինչ որ Աստված պատրաստել է մեզ համար այսօր, կարողանանք ընդունել և կարողանանք տեղավորել, որն որ ամենակարևորն է, քանի որ գիտեք, լսելը հեշտ է, և ճիշտ է, դժվար է մի ժամ լսել Աստծո խոսքը, բայց միևնույն ժամանակ հեշտ է լսելը, արդեն երբ որ այդ լսելուց հետո սկսում է պրակտիկ կյանքը, որտեղ որ մենք պետք է կիրառենք այն լսածը, այսա արդեն դժվար է, և մենք գիտենք, որ առանց Աստծո մենք ոչինչ չենք կարողանել, դրա համար մեր գլխավոր նպատակն է, որպեսզի մեր լսածը մենք կարողանանք պահպանենք, ու կարողանանք հետո կիրառենք, որպեսզի Աստծո ուրախությունը լինի մեր հանդեպ, որ մենք կարողանանք միշտ համոզված լինել, որ մենք մեր հորը, մեր երկնավոր հորը, որ մեզ համար ամենաթանգը տվեց, որ մենք այն դժոխքային վիճակից դուրս գանք, ու այն դատապարտությունից ելնելով կարողանանք այն ուրախության մեջ մտնել, այդ հորը ձգտենք չնեղացնել, չտրտմցնել, այլ կարողանանք ամեն անգամ ուրախացնել և ընդհակառակը նեղացնել ու տրտմցնել այն մեր թշնամուն, մեկ միակ թշնամուն, որի նպատակն է մեզ կցելու ու իր հետ միասին հավիտենական կորստի տանելու։ Սա շատ նշանակալի է, որպեսզի ամեն մեկս մտածելով դրա մասին մենք կարողանանք ամեն ինչ անել այնպես, ինչպես որ Աստված է ուզում և ինչպես որ մեր հոգիներն են պահանջում։ Դուք գիտեք, որ անցյալ կիրագրությունից մենք սկսեցինք մի շատ կարևոր գաղափար, որն որ այսօր շատ մարդկանց կողմից կրիտիկա է ենթարկվում, քննադատման է ենթարկվում, որ դա նշանակում է փրկության վստահությունը, որ ամեն ճշմարիտ հավատացյալ, ովքեր ընդունել են մեր Տեր Հիսուս Քրիստոսին որպես իր անձնական փրկիչ, նրանք պետք է վստահ լինեն, այս րոպեին վստահ լինել, որ իրենք փրկված են։ Ու երբ որ այս վստահությունը շատ անգամ չկա, կամ թե չէ մարդկանց կողմից քննադատման է ենթարկում, թե ինչ դուք շատ ձեր վրա մեծ կարծիքներ ունեք, որ վստահ եք փրկությանը, ինչ գիտակ գնակ կտեսնեք, ինչ կեղնի, այսա մի քիչ դժվար է շատ անգամ մտածելու համար, դրա համար ես ուզում եմ հիշեցնել, որ մենք որոշեցինք երկու կարևոր հարցերի միջոցով այդ փրկության վստահությունը հասկանալ, թե ինչ է նշանակում, ուզում եմ հիշեցնել այդ բանը, որովհետև մենք անցյալ կիրակի ու այս կիրակի կխոսանք առաջի կետի մասին, և մյուս անգամ, երբ որ Տերը կյանք տվեց, եթե Տերը կյանք տվեց տոներից հետո, մենք խոսենք այդ երկրորդ հարցի մասին, որն որ նույնպես շատ կարևոր է։ Առաջի հարցը հետ այսպես է հնչում, որպեսզի մարդը ճիշտ վստահություն ունենա, այսինքն ինքնավստահության մեջ չլինի, կամ թե չէ խափված վիճակի մեջ չլինի, նախ եւ առաջ մարդը պետք է վերստին ծնվի, ռադից սվիշի, վերևից ծնվի, այսինքն աստվածանից ծնվի, և սա շատ կարևոր է, ու մենք դրա մասին խոսացինք, այսօր էլ մի փոքր կխոսանք, որպեսզի ամեն մեկս քննելով մեր անձը կարողանանք չխափնված չլինել ու ինքնա մեր վրա մեծ կարծիք չունենալ, այլ համոզված լինել, որ մենք իրականում վերսին ծնված մարդիկ ենք։ Ու երկրորդ կարևոր բանը, որն որ փրկություն, փրկության վստահություն ունեցող մարդը պետք է ունենա իր մեջ, է դա այն հոգևոր աճն է, որն որ ամեն քրիստոնյա, ամեն ճշմարիտ հավատացյալ պետք է ունենա իր կյանքի մեջ, միշտ պետք է վերապրի իր կյանքի մեջ այս հոգևոր աճը, որի մասին, եթե Տերը կյանք տվեց, մենք խոսանք, դեղ մի քանի քարոզները պատրաստված դրա համար, Տերը թող մեզ օգնի, որ մենք կարողանանք, երբ որ լսում ենք, նայենք մեր կյանքը, ով ինչ կյանքով է ապրում մեր շուրջը, իհարկե մեր աղոտքի գլխավոր նյութերից մեկն է, որպեսզի մենք մեր քույր եղբայրների համար էլ աղոտք անենք, որպեսզի նրանք էլ կարողանան հաստատվեն ու ուժեղանան, բայց նախ եւ առաջ, սիրելի քույր եղբայր, մենք ամեն մեկս պետք է մտածենք մեր մասին, մենք ինչ վիճակի մեջ ենք գտնվում այսօր, ես ուզում եմ ուղղակի մի տեղ կարդալ ձեզ համար անցյալ կիրագրվա քարոզիցը, որպեսզի մենք կարողանանք նորից մի անգամ քննելով այս կարևոր գաղափարը մի քիչ շարունակենք նորից, որպեսզի կարողանանք ավելի հաստատված մնալ այն կարևոր գաղափարին, որն որ կոչում է վերստին ծնունդը։ Հովանու ավետարան երրորդ գլուխ առաջի երեք համարները կարդամ։ Իոաննա 3-րդ գլավա 1-3 ստիխա, ընտրում եմ ուշադիր լսեցեք ևս մի անգամ, «Եվ փարիսիցիներից մի մարդ կար, անունը
Նիկոդիմոս, հրեաների իշխան։ Սա գիշեր Հիսուսի մոտ եկավ ու ասեց նրան. «Ռաբի, գիտենք, որ Աստվածանից վարդապետ ես եկել, որովհետև ոչով չի կարող այս նշանները անել, որ դու ես անում, եթե Աստված նրա հետ չլինի»։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրան. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը վերստին չճանաչի, կարող չէ Աստծո արքայությունը տեսնել»։ Գիտեք, էլի եմ ուզում մի անգամ կարճ հիշեցնել, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, որ երբ որ Նիկոդիմոսը մի հարց է տալիս, առաջի հայացքից կարծես թե Տերը ուրիշ, լրիվ ուրիշ բան է ասում, եւ տեսնում ենք, որ այստեղ ինքը երբ որ մի բան է ասում, մի Տերը ուրիշ բան է պատասխանում, իհարկե ոչ մի դեպքում դա ճիշտ չի, եթե որևէ մեկը այդպես է մտածում, Տերը պատասխանում, հենց պատասխանում է այն հարցին, որ Նիկոդիմոսը տվեց, որովհետեւ երբ որ Նիկոդիմոսը ինչ-որ մի հարց, հոգևոր հարց է տալիս, մարդու համար, սիրելի քույրեղբայր, մեզանից յուրաքանչյուրի համար շատ կարևոր է, որ մենք կարող ենք հասկանալ ամեն ինչ, ինչ որ Աստվածանից է, միայն այն ժամանակ, եթե մենք վերստին ծնված ենք։ Այն մարդը, որն որ վերստին ծնված չի, նա չի կարող հասկանալ, որովհետև Աստծո խոսքը, դեք հիշեք մեր անցյալը, մենք անցյալում նույնպես գրագետ մարդիկ ենք, գիտենք գրելը, կարդալը, մեզանից ոմանք միջև անգամ բարձրագույն ենք ավարտել, և ոմանք կարող են ասել, որ ես նորմալ խելքը գլխին մարդ է, բայց ես անձամ իմ մասին եմ ասում, որ նոր շատ սիրում էր գիրք կարդալ, ու ես արդեն հաշիվս կորցրեմ, թե քանի գրքեր եմ կարդացել, գիշերները միջև անգամ չեմ քնել, բայց ամեն անգամ, երբ որ ես վերցնում էի Աստվածաշունչը ու սկսում էի կարդալ, փակում էի ու դեն էի դնում։ Փակում էի դեն, որ ոչինչ չի հասկանում, ու ինձ հետաքրքիր չի, եթե երբ որ ես ոչինչ չեմ հասկանում, ես այդ բանը չեմ էլ ուզում կարդալ։ Ու երբ որ Աստված ինձ տվեց այս ուրախությունը, որ ես իմ հոգևոր աչքերս բացվեց ու ես հասկացա իրականությունը, այն իրականությունը, որն որ լրիվ իրականությունը, որն որ և ֆիզիկականը, և հոգևորն է, այն ժամանակ այսօրվա դրությունով հավատացեք ինձ, որ ոչ մի ուրիշ գիրք աշխարհային, որոնցի մի գրականություն ինձ չի հետաքրքրում։ Իմ գլխավոր նյութը այս խոսքնա, որ նոր ես բազմատիվ անգամ կարդացել եմ ու էլի շարունակում եմ կարդալ, գիտենալով, որ Աստված այդ կարդացածների մեջ ինձ բացում է, շատ-շատ բաներ է բացում, ինչն է պատճառը, որովհետև Աստվածանից ստացել եմ այն ուրախությունը, որ նոր կոչում է վերսին ծնունդ, ու դրա համար Աստված բացում է ինձ, ու ես դա ոչ թե զարմանում եմ, այլ ընդհակառակը ուրախանում եմ, համոզված եմ, դուք էլ նույնպես, ու գիտեք, որպեսի մենք կարողանանք ավելի համոզված լինենք այն փրկության վստահության համար, ես ուզում եմ մի քանի տեղ այսօր կարդալ, մի քանի բանը տեղեր, տարբեր տեղերից, հին ուղտից ու նոր ուղտից, բայց մի տեղ կանգ առնենք ու այդ գաղափարը մի քիչ ավելի խորուղ ուսումնասիրենք, որպեսի մենք կարողանանք հասկանանք, որ մեզանից առաջ ապրող մարդիկ, որոնք որ նույնպես հավատացյալներ են և նրանք կոչվում էին հավատքի հերոսներ, մնաց մասին Աստուխ խոսքի մեջ գրված է, պատկերացեք, ինչքան առավելություն կա, որ Աստուխ խոսքի մեջ գրված է նրանց մասին, նրանց անունները, նրանց կյանքը, նրանց հավատքը գրված է, ու մենք տեսնելով ոչ միայն ուղղակի գրված է, որովհետև ինչ-որ մի ժամանակ պատմության մեջ այդ մարդիկ ունեցել են իրենց ֆիզիկական գոյությունը, այլ նաև Աստված գրել է, որպեսզի մենք տեսնելով նրանց կյանքը կարողանանք սովորել իրականում, որ լինելով մարդ հնարավոր է ճիշտ ապրել ու հնարավոր է փրկության վստահություն ունենալ, եթե մենք ճիշտ վիճակի մեջ ենք գտնվում, հավատքի մեջ է։ Առաջին տեղը, որն որ ես ուզում եմ ձեզ կարդալ, շատ կարևոր տեղ է, որն որ մենք ունենք այս երանելի համարը, Հոբի գրքի մեջը 19-րդ գլուխի 25 համարը, Իովը 13-րդ գլուխի 25-ի սիրխ, խնդրում եմ ուշադիր լսեցեք, տեսեք այս մարդը ինչ վիճակի մեջ էր գտնում և ինչպիսի համոզմունք ուներ։ «Իսկ ես գիտեմ», հանդրում եմ, լսեք էլի միան ուշադիր, «իսկ ես գիտեմ, որ փրկիչս կենթանի է, և նա վերջը պիտի կանգնեցնե հողի վրա, և իմ մորթը այսպես թափվելուց հետո, այն ժամանակ իմ մարմնիցը տեսնելու եմ Աստծուն»։ Նայեք, երբ որ ռուսերեն կարդում եք, ռուսերեն ավելի պարզ է գրված. «Я знаю, искупитель мой жив»։
Հետո նայեք ինչ է ասում. Իոն պատրեսնի ձեն վաստանի վաստավիտ իս պրախը ռասպադայուսես կոժու մայու սիու ի վապլոդի մայի ուզրու բոգա գիտեք դու գիտեք որ այս ժամանակ երբ որ հոբա այս խոսքերը ասում էր նա շատ ծանր վիճակի մեջ էր գտնվում նա կորցրեց համարյա ամեն ինչ իր կյանքի մեջ միայն կինը մնաց մնացածը երեխաները ինչ որ ուներ չուներ ամեն ինչը կորցրեց եւ որն որ ամենա գլխավորն է որ սատանան նշանակություն էր տալի կորցրեց նաև իր առողջությունը այս շատ սարսափելի հիվանդության մեջ գտնվելով նա տարապում էր բարի բուն իմաստով տարապում էր այդ ցավիցը բայց միևնույն ժամանակ նա համոզված էր տեսեք նորից եմ ուզում կարկնել իսկ ես գիտեմ որտեղից գիտես ով հոբ դու այսօր վիճակի մեջ ամեն ինչ կորցրեցիր Աստված թույլ տվեց որ այդ ամեն ինչը կորցրեցիր։ Ու հիմա էլ տարապում ես, տանջում ես, ու դու էլի ասում ես որ ես գիտեմ, այո, այդ հավատքը, այդ իսկական կենթանի հավատքը որ մարդը ունի, այն ժամանակ, երբ որ ինքը դժվարության մեջ է, միևնույն է ինքը կարող է ասել, ես գիտեմ, որ իմ փրկիչս կենթանի է։ Ու ժամանակին, թեկուզ այսօր շատ ծանր վիճակի մեջ եմ գտնվում ես, ժամանակին այս մարմնի մեջ միջև անգամ ես գիտակցաբար այս ֆիզիկական վիճակի մեջ միջև անգամ ինքը ինձ ցույց կտա իրան։ Ու ես ամեն անգամ ուրախ կեղնեմ, առանձնապես այն ժամանակ, երբ որ հավիտենականության մեջ իր այդ հավիտյանը հավիտինից կլինեմ։ Եվ սա օրինակ է, գիտեք, որպեսզի մենք հիշենք, որ այս վիճակի մեջ գտնվող մարդը նույնպես կարող էր գտնվեր վստահության մեջ է։ Երկրորդ բանը, որ ուզում եմ ձեզ կարդալ, սա Դավիթի սաղմոսն է, որը գրված է 23-րդ սաղմոսի 4-րդ գլխի մեջ է։ Համարի մեջ է կներեք։ Ռուսերենում 22:4։ Տեսեք ինչ է ասում Դավիթը։ Թեև գնամ եմ մահի շուկի ձորումը, չար բանիցը չեմ վախենա, որտեվ դու ինձ հետ ես, քո ծուպը, քո գավազանը և քո ծուպը նրանք մխիթարում են ինձ։ Հետաքրքիր է, չէ՞։ Դավիթը, դուք գիտեք նրա կյանքը, որ ինքը ոչ մի անգամ ասես լրիվ 100%-անոց հաստատ մարդ չէր։ Ինքը լինում էր հոգևոր բարձր վիճակի մեջ, մենք կարդում ենք նրա սաղմոսները, մենք տեսնում ենք նրա ապաշխարությունները, տեսնում ենք նրա խոսքերը, ինչ որ Աստուն ուղում է դեպի Աստված և մարդկանց էլ խրատում է։ Բայց միևնույն ժամանակ մենք գիտենք նրա դեպրեսիական վիճակի մեջ գտնվող վիճակները, նրա մեղքերը, որն որ բավականին սարսափելի մեղքեր էր կատարում, ու քիչ առաջ ինչպես եղբայրը մեզ հիշեցրեց, նա գիտակցաբար էր ամեն ինչ անում, հասկանալով, որ ինքը մեղք է գործում։ Բայց միևնույն ժամանակ տեսեք ինչի ասում, ասում է, ես դու ինձ հետ ես, Աստված միշտ իր հետ է։ Գիտեք, երբ որ մենք հասկանանք, որ Աստված մեզ հետ է, լրիվ հասկանանք, մենք կարողանանք վստահ լինելով, եթե Աստված ինձ հետ է, ուր էլ որ գնամ, ինչպիսի վիճակի մեջ էլ լինեմ, ինչ է ասում, ասում է, մինչև անգամ մահի շուկի տակ լինելու ժամանակ, Աստված ինձ հետ է, ու ինձ կարաչնորդի, որտեղ նրա գավազան և նրա ծուպը միշտ մխիթարում է ինձ, ասում է Դավիթը, և մենք եթե այդ նույն Աստուն ենք պաշտում, ինչ էլ որ Դավիթն էր, ում որ Դավիթն էր պաշտում, ես համոզված եմ, որ մենք էլ պետք է այս վիճակի մեջ գտնվենք։ Եվ երրորդ տեղը նոր ուղտից ուզում եմ կարդալ, ասելով որ երրորդ տեղը դա չի նշանակում, այս իրեքն ու վերջ, եթե դուք ուշադիր քննեք Աստուքի խոսքը բազմատիվ, բազմատիվ տեղեր կա, որտեղ որ և հին ուխտումը, մարգարեները, և Մոսեսի գրքի մեջը, և նոր ուխտի մեջը բազմատիվ տեղեր կա, որտեղ որ մարդիկ համոզված են, որ փրկված են։ Առաջի Հովանու 5-րդ գլուխ 13 համարը, Պերվա Իվանա 5-ը գլավա 13 սիրխ, ուշադիր լսեցեք, այս բաները գրեցի ձեզ, Աստու որդու անունին հավատացողների, որ գիտենաք, տեսեք ինչի ասում, թե հավիտենական կյանք ունիք։ Այսա շատ կարևոր է, գիտեք, որպեսի մեզանից յուրաքանչյուրը կարողանա հասկանա, դու այսօր հավատում ես Աստծու որդու անունին, իհարկե հավատում ես, եթե չէր հավատա, ինչի ես եկել այստեղ, ու ինչ գործ ունեիր այն ժամանակ, երբ որ քեզ կոչ արեցին ապաշխարել ու մկրտել, դու քեզ համար աշխարհում ապրում էիր ու շարունակեիր ապրել, բայց քանի որ Աստված բաց արեց մեզին, որ մենք լավ վիճակի մեջ չենք ու մենք կարիք ունենք ապաշխարելու, հետո մկրտվելով դառնալու տիրոջ մարմնի մասը, եկեղեցու անդամ,
Այսօր մեզանից յուրաքանչյուր սիրելի քույրիկ պետ։ Պետք է գիտենա որ եթե մենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունին հավատում ենք ու հավատում ենք որ նա մեր անձնական փրկիչ է ու նա մեզ փրկել է հավիտենական կորուստից, ուրեմն այստեղ այս խոսքը տեսեք հավիտենական կյանք ունիք, մենք պետք է գիտենանք որ այս րոպեին մենք պետք է համոզված լինենք որ Աստված փրկել է մեզին։ Նորից եմ ասում այս համարները ինչ որ մենք կարդացինք լրիվը չի, բայց ես ուզում եմ այսօր ավելի կոնկրետ կանգնել մի կարևոր համարի վրա, որն որ գրել է, անցյալ կիրակի էլ ասեցի ու այսօր էլ ուզում եմ կրկնել, որ շատ աստվածաբաններ և անցյալում և ներկա ժամանակ, որոնք որ իրենց վրա մեծ կարծիքներ ունեն, իրենք որ ճիշտ աստվածաբաններ են ու ճիշտ աստծուն գիտեցող մարդիկ են, այդ մարդիկ համոզված ասում են, որ ովքեր որ այսօրվա դրությունով, այս վիճակով ասում են, որ ես փրկված եմ, իրանք գորոզներ են ու իրանք իրանց վրա մեծ կարծիքներ ունեն։ Ես կարծացել եմ, ինձանին չեմ հնարում, որովհետև մի քանի տեղեր կար, որտեղ որ մի քանի նյութեր կար, որտեղ որ գրված է այդ բանը, անունները չեմ ուզում ասել, որովհետև այդ մարդիկ միջև հանգամ արժանի չեն, որպեսզի այդ նրանց անունները տալու, բայց միևնույն ժամանակ այդպիսի մարդիկ շատ կան։ Ու գիտեք, ես ուզում եմ հիմի ուղակի ոչ թե դրա համար, որ մենք այսօր ինչ-որ բաներ ենք կարդում տեղերից ու ուզում ենք որպեսի ապացուցել, որ իրականում փրկության վստահությունը պետք է ունենա ամեն հավատացյալ, ուզում եմ մի հատ ավելի որպեսի մենք քննենք այդ մեր մտքերը քննենք ու տեսնենք Աստծո խոսքը ինչ ասում, տեսեք, այն մարդիկ, որոնց մասին կարծացինք, որոնց մասին չենք կարծացել, բայց Աստծո խոսքի մեջ կան ու որոնք որ պնդում են ու հաստատում են, որ փրկության վստահությունը կա, դուք ո՞նց եք կարծում, Աստված կարող է այն մարդկանց մասին, ու ինչպես Դավիթի մասին ասեց, իմ սրտից մոտիկ մարդ, այն մարդկանց մասին ասի իմ սրտից մոտիկ մարդ, որոնք որ գորոզ են, չէ՞ որ Աստծո խոսքը ասում, որ Աստված գորոզներին, հպարտներին հակառակվում է, իսկ խոնարհներին շնորհք է տալիս։ Եվ եթե այս մարդիկ, որոնք որ հոբը, պատկերացրեք, այս ծանր վիճակի մեջ մարդը կարող է ասի, որ ես գիտեմ, որ իմ փրկիչը կենդանի է, ու ինքը վերջի վերջով ինձ դուրս բերի այս վիճակից, ու ես կտեսնեմ նրան։ Հետո այս բանը, Դավիթը, որ նոր այսքան ծանր վիճակի մեջ գտնվելով, այն ժամանակ, երբ որ ինքը հալածվում էր, դուք գիտեք, շատ անգամ է նա հալածվել, ու ինքը կարող էր այդպեսի բան ասել, եւ Հովհաննես Առաքյալը, որ նոր մեզ ուզում է համոզել, որ մենք իրականում փրկված ենք, այս բոլոր մարդիկ, որոնք որ Աստծո ժողովուրդ են, Աստծո ծառաներ են, նրանք Աստծո մարդիկ են, եւ Աստված նրանց ընդունել էր որպես իրենց ծառաները, ու նրանց մասին վկայում էր, թե ինչպես իրենք լավ ծառաներ են, ես համոզված եմ, որ այդպիսի մարդիկ գորոշ չեն կարող լինի, բայց քանի որ նրանք տեսել էին Աստծուն իրենց աչքերով, ոչ ֆիզիկական, այլ հոգեոր աչքերով, իրանք հավատում էին, որ Աստված ինչ որ արեց, անպայման միջև վերջ կտանի, ապա կարող էին ազատ ասել, որ իրականում Աստված ինձ արդեն փրկել է, ու ես մնում է ժամանակ եղնի, որ մտնեմ երկնքի արքայությունը։ Կա ևս մի վկայություն, որի մասին մենք կանգնենք հիմի, որ այդ անձը ժամանակին ապրում էր հրեական օրենքի մեջ, Փարիսեցի էր, և իր մասին ինքը ասում էր, որ ինքը Բենյամինի ցեղից էր, ինքը հրեաների, եբրայցիների, եբրայցիներ էր, օրենքի կողմից նախանձավոր էր, ու ամեն ձևով անառատ էր օրենքի կողմից, ամեն ձևով ձգտելով ապրել ու գործել օրենքի համեմատ։ Ու ժամանակին այդ անձնավորությունը, դուք արդեն երևի հասկացաք, որ մասին է խոսքը, դա Պողոս Առաքյալն է, ժամանակին ընդունելով Քրիստոսին ինչպես իր անձնական փրկիչ, նա ապրեց մի այնպիսի կյանք, որն որ մեզ բոլորիս համար օրինակելի էր։ Մենք այսօր, ես չգիտեմ դուք ոնց, բայց ինձ համար այդ անձը բավականին օրինակելի անձնավորություն է, և ես սովորում եմ նրանից ապրել ինչպես որ պետք է ապրել, և այդ անձը, երբ որ ապրեց ինչ-որ մի ժամանակ, նա շատ ծեր ժամանակ չմեռավ, ինչպես ասում են 60 անձ մարդ էր, երբ որ նրան գլխատեցին, ասինքն նրան այս սպանեցին հավատքի համար, այդ մարդը վերջի ժամանակները մի խոսք ասեց, մի փոքր միտքը արտահայտեց, որ նոր երանելի միտք է, ես համոզված եմ, որ յուրաքանչյուր հավատացյալ ամեն ձևով կձգտի, որ այդ մտքերը ոչ միայն Պողոս Առաքյալին լինի, այլ իրեն է լինի։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք ինչ է ասում Պողոս Առաքյալը
իր կյանքի վերջում համոզված լինելով, որ պետք է նրան սպանեն Հիսուս Քրիստոսի անունի համար, ու այսպիսի խոսքեր է ասում. 2 Տիմոթեոս 4 գլուխ, մենք կարդում ենք 6-ից 8 համարները. 2 Տիմոթեոս 4 գլուխ, 6-8 ստիխի. Որովհետև ես արդեն նվիրվում եմ, և իմ բաժանվելու ժամանակը հասած է, բարի պատերազմ պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի, այսուհետև մնում է ինձ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ այն օրումը, արդար դատավորը, և ոչ միայն ինձ, այլ և ամենին, որ սիրեցին նրա հայտնությունը. Այս երանելի խոսքերը, որ Պողոս Հավաքյալի բերանից էր դուրս գալիս, իր մեջ պարունակում է 3 կարևոր ուղղություն. Պողոս Հավաքյալը այս բաները ասելու ժամանակ նա նայում էր ներքև, նա նայում էր հետ ու նա նայում էր առաջ. Նորից եմ կրկնում, ներքև էր նայում, հետ էր նայում և առաջ էր նայում. Եվ մենք յուրաքանչյուրս այսօր այս րոպեին գտնվելիս, ճիշտ է, ինքը այս տողերը գրել էր այն ժամանակ, երբ որ արդեն համոզված էր, որ ինքը պետք է մեռներ, ու իրան արդեն դատապարտել էին, բայց մեզանից յուրաքանչյուրս, սիրելի քույր եղբայր, արեք ավելի անկեղծ լինենք, մենք քանի որ չգիտենք մեր ապագան, թե ոչ թե վաղվա մասին եմ խոսում, այլ քիչ հետո ինչ կարող է մեզ հետ լինել, ապա մենք պետք է համոզված լինենք, որ այսօր նույնպես մենք կարող ենք այս 3 ուղղություններով նայելով քննել մեր անձը ու տեսնել, թե ինչ վիճակի մեջ ենք գտնվում մենք, քանի որ մենք ունենք այս 3 վիճակը, ներքևը, անցյալը և ներկա ապագան, ու մենք պետք է հասկանանք, որ այս վիճակի մեջ գտնվելով ինչքանով մենք կարող ենք Աստծո առաջ կանգնած ասել, ես վստահ եմ, որ իմ փրկիչս կենդանի է, և ինքը ինձ փրկելով ինձ հավիտենական կյանք է տվել արդեն։ Առաջինը, ինչ որ ուզում եմ ձեզ հետ կարդալ, ներքև, նայել ներքև, այսինքն գերեզման։ Սա մի քիչ դժվար հարց է, մենք դրա մասին խոսում ենք ու էլի եմ ուզում խոսալ, յուրաքանչյուր մարդ, ով էլ որ լինի, ինչ որ միջապով մահի հանդեպ ունի վատ հարաբերություններ, ինչ որ միջապով, մեկը շատ ուժեղը վախենում մահիցը, մեկը այնքան էլ չի վախենում մահիցը, բայց մահը, քանի որ այսօրվա դրությունով մեզ համար խորհուրդ է, գաղտնիք է, մենք այսօր չգիտենք մահը ինչ է իրայց ներկայացնում, ու այս տեղափոխությունը, այս կյանքից հավիտենական կյանք, մեզ համար լինելով գաղտնիք, մենք էլի մի տեսակ դիսկոմֆորտ ենք պահում մեր մեջ, պահպանում մեր մեջ, որովհետև նորից եմ ասում, մարդ չկա, որ իրականում մեռած եղնի, գնացած եղնի ու հետ եկած եղնի ու պատմի, թե ինչ է նշանակում մահը։ Մինչև անգամ, երբ որ մենք տեսնում ենք Ղազարոսի մասին, Աստծո խոսքը չի գրում, թե Ղազարոսը պատմել է, թե ինչ է նշանակում մահ, քանի որ ինքը 4 օր գտնվում էր այդ մահվան վիճակի մեջ, բայց Աստծո խոսքը չի ասում, ու ոչ մտեղ ոչ մեկը չի կարող ասել, որ ինչ է նշանակում իսկական մահ, դրա համար մեզ համար խորհուրդ լինելով, միևնույն ժամանակ մենք պետք է գիտենանք, որ ուշ թե շուտ մենք պետք է հեռանանք այս կյանքից, ժամանակ այնքան շուտ է թռնում գնում, որ դու կարող եք ինձ հետ համաձայնվել, որ ինչքան, տեսեք ինչ ար, մի անցյալ շաբաթ կարծես թե 3 էր, բայց այսօր արդեն էլի մի կերակի, ու տեսեք էլի կթռնի կգնա, ու մենք տարիքը մեծանում է, որ մեր տարիքը մեծանալու, մենք էլ չենք երիտասարդանալու, մենք պետք է ծերանանք, եթե որևից է մեկը ծերությանը հասել կամ կհասնի ծերությանը, ու վերջիվերջո մենք պետք է կյանքից հրաժեշտ տանք ու գնանք։ Ու այսօր, սիրելի քույր եղբայր, դու որ հավատացյալ ես, դու որ կարող ես քեզ ասես, որ ես վեստին ծնված եմ, դու կարող ես Պողոս Առաքյալի նման այսպիսի խոսքեր ասել, տեսեք ինչ է ասում, որովհետև ես արդեն նվիրվում եմ, ռուսերը նայեք ինչ է ասում, իբը յա ուժե ստանավելու ժերտվյո, ինքը գիտեր, որ իր մահը, իր ֆիզիկական մահի նման չի, այ մեկը հիվանդացավ մեռավ, մյուսը խորը ծերության մեջ է մեռավ, ոչ, Պողոս Առաքյալը Հիսուս Քրիստոսի անունով պետք է մեռներ, ու ինքը հանգիստ էր, գիտեք, հիմի կարող եք ասեք, դու ինչ գիտես, այն վաղտը հանգիստ էր, գրած է, էլի հիմի, կարող է պատահի անհանգիստ էր, կարող է պատահի վախենում էր,
Ուզում եմ որպեսզի ավելի համոզված լինենք այդ բանի վրա, կարծեք երկու տեղ Աստվածաշնչի մեջ, որպեսզի մենք կարողանանք գիտենալ, որ մարդը, հավատացյալ մարդը, ով որ գիտե, որ Հիսուս Քրիստոսն ամ փրկել է հավիտենական կորուստից ու ինքը այսօր կմեռնի թե մի տարի հետո, թե 10 տարի հետո, թե 20 տարի հետո, միևնույն է, երկնքի արքայություն պետք է մտնի, ապա մենք պետք է համոզված լինենք, որ եթե մենք հավատում ենք ու մենք համոզված ենք, որ իրականում մենք հավիտենական կյանք ունենք, ապա մեզ համար մահը չպետք է լինի այն սարսափը, ինչ որ այսօր շատ մարդիկ վերապրում են իրենց կյանքի մեջ, երբ որ հիշում են, որ իրանք պետք է մեռնեն։ Չէ, ես չեմ ուզում դրա մասին խոսալ, ես այնքան եմ վախենում դրանից, որ ուզում եմ, որ ինձ այն ցերուկ ցեր, երբ որ կգա, կգա ժամանակը։ Տեսեք, ինչ է ասում Փիլիպեցոց առաջի գլխի 20-21 համարները. Ընտրում եմ ուշադիր լսեցեք, Ֆիլիպիսեն 1-ը գլավա 20-21 սիխի. Իմ ակնկալության և հույսի համեմատ ոչ մի բանով ամոթ չեմ լինի, այլ բոլոր համարձակությունով, ինչպես ամեն ժամանակ, հիմա էլ Քրիստոսը փառավորվի իմ մարմնում, թե կյանքովը և թե մահովը։ Վասնզի, ինձ համար կյանքը Քրիստոս է և մահը շահ։ Գիտեք, մի քիչ դժվար հասկանալու բան է, որովհետև մենք շատ անգամ մտածում ենք այսպիսի մի բան. Երբ որ մեր մոտ ամեն ինչ լավ է, համեմատաբար լավ է, ոչ ոք այսօր կատարյալ առողջություն չունի, ոչ ոք չի կարող ասի, որ ես այն ձևի լավ վիճակի մեջ եմ գտնում, որ ես էլի մի 100 տարի էլ կապրեմ, եթե միջև անգամ մենք կատարյալ առողջություն ունենանք, այնքան դեպքեր է եղնում մեր կյանքի մեջ, մենք տեսնում ենք, որ մեկը ավտովթարի մեջ է, ավարիայի մեջ է մահանում է, մեկը ինչ-որ մի հատ վատ վիճակի մեջ է ընկնում ու մահանում է, առողջ մարդիկ, հետո մարդիկ կան, որոնք որ ոչ մի պրոբլեմ չունեն, ոչ մի խնդիր չունեն, ու մեկը իմանում է, որ ինֆակտով կամ ինսուլտով մեռավ, միշտ հարց է առաջանում, սրտի ծիվանդեր, չէ, ոչ մի անգամ, սրտի տեղը չգիտեր, բայց խպեց ու գնաց, ու մեզանից յուրականչերը ոչ ոք չգիտե, թե երբ կեղնի մեր վերջը, բայց երբ որ ես դեր այսօր որոշ չապով լավ վիճակի մեջ եմ գտնվում, այնքան էլ չէ ծանր վիճակի մեջ, ինձ չեն ասի, որ ինձ մնացել է մի շաբաթ կամ երկու ամիս, որովհետև ես քաղցկեկով, ռակով, 4-րդ աստիճանի քաղցկեկով հիվանդեմ, չէ, ես դեռ ոչ մի բան չգիտեմ իմ մասին, ու հիմի եթե ես ասեմ, որ ես պետք է մեռնեմ, ու ազատ ասեմ, հեշտ է, գիտեք ասելը, բայց երբ որ դու արդեն գիտես, երբ որ կա այդ դատավճիրը, պրիգավոր, երբ որ քեզի ասում են, որ դու ես հիվանդություն ունես, ու քեզ շատ քիչ ժամանակ է մնացել, ու այն ժամանակ դու կարող ես նույն բանը ասել, ինչ որ Պողոս Առաքյալը ասել, չէ որ Փիլիպեցոս թուղթը, ինչպես 2-րդ Տիմոթեոսի թուղթը, գրված էր վերջի ժամանակները Պողոս Առաքյալի, նա այնտեղ բանտի մեջ է, արդեն գիտեր, որ իրան պետք է սպանեին, ու դրա համար էլի որ գրում է, բայց եթե մարմնի մեջ ապրելը իմ գործից պտուղ է բերում, այլ չգիտեմ, թե որը ընտրեմ, ասեք ուշադիր լսեցեք, այս մարդու դատողությունը, երկու կողմից էլ ներտեղ եմ, փափագելով դուրս գալ այս մարմնից է իհարկե, և Քրիստոսի հետ լիներ, որ շատ ավելի լավ է, կարող ենք մենք այդ բանը ասել, որ այսօրև է, եթե ես մեռնեմ, ես ինձ համար ամենալավ բանն եմ, բայց մարմնում կենալը ավելի հարկավոր է ձեզ համար, և հաստատ համոզված սա գիտեմ, որ կկենամ եմ կմնամ ձեր ամենի հետ, որ դուք զարգանաք և ուրախ լինեք հավատքով, մինչև 25 համարը ես կարդացի, սիրելի քույր եղբայր, այս մարդը, որն որ ապրում էր այս կյանքի մեջ, ուներ համոզված վիճակ, որ ինքը արդեն փրկված է, ու կլինեն այս կյանքի մեջ, թե կանցներ ուրիշ տեղը, իր համար այնքան է նշանակություն չուներ, կարևորը ինքը հասկանում էր, որ ինքը արդեն փրկված է, ու այստեղ կմնա, ձեզ համարը ասում է լավ, երկին կգնամ ինձ համարը լավ։ 2 Տիմոթեոս 4 գլուխ 6-րդ համար, էլի մի անգամ եմ ուզում կարդալ, ուշադիր լսեցեք, 2 Տիմոթեոս 4 գլավա 6-րդ սիր, և իմ բաժանվելու ժամանակը հասել է, և իմ բաժանվելու ժամանակը հասել է, վրեմ եմ այվ աչեցվի են աստալը, ես արդեն գնում եմ, նորից եմ ասում, ես լսել եմ մարդիկ, տարիքով մարդիկ, որոնք որ ենքան ուժեղ բրնված էին այս կյանքից,
որ միջև անգամ հավատացյալ մարդիկ, որ իրանք չեն ուզում մեռնել, ու զարմանալի է, գիտեք, որ մարդը արդեն ծանր հիվանդ վիճակի մեջ, արդեն մահամերձ վիճակի մեջ, միևնույն է բռված այս կյանքի մեջ ու ասում է ես չեմ ուզում մեռնել. Սիրելի քուրի եղբայր, եթե այսօր ես չեմ ուզում մեռնել, դա ինչ է նշանակում? Դա նշանակում է, որ ես վստահ չեմ, որ կգնամ այնտեղ, որտեղ որ պետք է գնամ. Այսինքն երկինք։ Կամ թե չի ընդհանրապես հավատք չունեմ, որ գոյություն ունի հետ մահուկյան։ Եթե ես գիտենամ ու համոզված լինեմ, որ Աստված ինձի փրկել է ու ես երկինք պետք է գնամ, ի՞նչն է պահում ինձի այստեղ։ Երբ որ ես արդեն տարիքս առել եմ, ու ես արդեն կարող եմ ասել, որ իմ այստեղ մնալը միայն իմ շուրջը գտնվող մարդկանց համար է, իսկ ինձ համար երկինք գնալը ամենալավն է։ Կարող ենք թե չէ այդ բանը ասել, դա միայն նրանից է կախված, թե ինչքանով եմ ես համոզված, որ ես փրկված եմ։ Այս րոպեին, այս ժամանակ փրկված եմ, ինչքանով եմ համոզված։ Տեսեք Պետրոս Առաքելը ինչ է ասում։ Երկրորդ Պետրոս առաջի գլուխ 14 համարը։ 2 Պետրա 1 գլավա 14 սեղ։ Գիտեմ, որ շուտով պիտի ինձանից հանեմ իմ այս վրանը, մարմնի մասին է խոսում, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսը հայտնեց ինձ։ Դուք մարդը արդեն գիտե, Աստված նրան հայտնել է, որ շուտով պետք է մեռնես։ Ու գիտեք, ես ով ասում սա, ու ինչքանով համոզված է, ես գիտեմ ասում է, ու դա գիտեք վաղ չկա ասեր, ես չգիտեմ դուք կարող եք տեսնել թե չէ, բայց ես տեսնում եմ, որ վաղ չկա ասեր, մարդը չի վախենում, ու գիտեք ով այս խոսքերը ասում, նա որն որ հասարակ մարդկանց առաջ մեր Տեր Հիսուս Քրիստոսին 3 անգամ օրացավ, բայց քանի որ դրանից հետո Աստված նրան հայտնեց հարության մեջը, դրանից հետո նա ապրեց այն իսկական, վերապրեց իսկական վերստին ծնունդը և Սուրբ Հոգու առաջնորդություն ուներ, այսօր նա կարող էր համոզված ասել, գիտեմ որ շուտով պետք է այս վրանից դուրս գամ, այս վրանը հանեմ ինձանից, բայց դա ինձ համար դա խնդիր չի, դա պրոբլեմ չի ինձ համար, որովհետև ես գնում եմ ավելի լավ տեղ։ Երկրորդ կարևոր գաղափարը, որն որ ես ուզում եմ մի քիչ ավելի կանգնել, տեսեք ինչ ասում։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը նայում է առաջ, ներեղություն, ներքև, նայում է հետև։ Սիրելի քույր եղբայր, մենք մեր անցյալը չպետք է մոռանանք, առանձնապես այն անցյալը, որն որ հավատքի մեջ է գտնվում։ Գիտեք, մենք երբ որ խոսանք հոգևոր աճի մասին, մի շատ կարևոր բան պետք է այնտեղ նշվի։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուրս գիտենք մեր կյանքը, ամեն մեկս մեր կյանքը գիտենք։ Նայելով մեր անցյալը, այն ժամանակ, երբ որ մենք ապաշխարեցինք ու մկրտվեցինք, ու այս րոպեին նայելով, մենք տեսնում ենք տարբերություն, թե չէ։ Սա շատ կարևոր է, գիտեք, եթե մարդու կյանքի մեջ տարբերություն չկա, նա այն ժամանակ էլ ու այսօր էլ նույն վիճակի մեջ է գտնվում, սա սարսափելի բան է։ Երեխան, երբ որ ծնվում է ու չի աճում ֆիզիկապես, յուրաքանչյուր նորմալ ծնող միանգամից ահազանգ է տալի, տրուբու, գնում է բժիշկի մոտ, բժիշկ ինչ պատահեց, երեխես չի աճում։ Բայց երբ որ մենք հոգևորապես չենք աճում, մենք շատ անգամ գտնում ենք այսպիսի ցավալի վիճակի մեջ, նայում ենք հետև, տեսեք ինչ է ասում 2 Տիմոթեոս 4 գլխի 7-րդ համարը։ Նայելով հետև, մենք կարող ենք Պողոս Առաքյալի նման այսօր ասել, բարի պատերազմ պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի։ Կարող ենք ասենք այդ բանը, արեք մի կարճ խոսանք ամեն մեկի մասին, որպեսի մեզանից յուրաքանչյուրը կարողանա հասկանա։ Երբ որ մարդը ասում է բարի պատերազմ պատերազմեցի, դուք գիտեք, որ պատերազմը ոչ մի անգամ բարի չի եղնում։ Պատերազմի մեջ կա զոհեր, քանդուկարապ, ինչպես մենք այս վերջի ժամանակները տեսանք, ճիշտ է, մեր ֆիզիկական աչքերով չենք տեսել Ղարաբաղը, բայց երբ որ տելևիզորում տեսնում ենք հեռուստացույցում, թե ինչեր էր կատարվում այնտեղ, ու ինչքան զոհեր կար, մենք դարդ ենք անում, որ այդ պատերազմը պետք է չեղներ։ Բայց սիրելի քուրի եղբայր, այն պատերազմը, որ Պողոս Առաքյալը ասում է բարի պատերազմ, դա միշտ պետք է մեր կյանքի մեջ լինի։ Այդ պատերազմի մեջ ավերություն և մարդասպանություն չկա։ Ընդհակառակը, այդ պատերազմի մեջ կա ուրախություն, որովհետև այդ պատերազմի մեջ մարդիկ փրկվում են, հավիտենական կյանք են ստանում։ Առաջին Տիմոթեոս 6-րդ գլուխ 12 համարը։
Շատրիսեցեք 1 Թիմոթեոս 7 գլավա 12-ից Պատերազմիր հավատքի բարի պատերազմ եւ բռնիր հավետենական կյանքը որի մեջ կանչուեցար եւ դավանեցիր բարի դավանություն շատ վկաների առաջ Գիտեք եթե այսօր մենք որոշեցի մի անգամ կարողացել ենք վկայել մեր մասին ինչպես փրկվածների մասին սա մեզ համար ավելի ստիմուլ է տալի որովհետև ես ամեն անգամ իբր այսերից ասում եմ որ ես փրկված եմ ես պետք է ոչ թե ուղղակի խոսք ասեմ որ նոր գրված է աստու խոսքը մեջ պետք է իմ մեջ համոզմունք ունենամ ու այդ համոզմունքը պետք է լինի իմ կյանքի մեջ այն պատերազմին որ նոր Պողոս Արաքելը ասում է բարի պատերազմ Հավատքի բարի պատերազմ։ Առաջի Տիմոթեոս առաջի գլուխ 18 համարը։ Ընդունեմ մշակելեցեք։ Այս պատվիրանքը ավանդում եմ քեզ, Տիմոթեոս որդիակ, առաջուց քեզ վրա եղած մարգարեությունների պես, որ նրանով պատերազմես բարի պատերազմ։ Գիտեք, պատերազմը կա, մենք գիտենք որ զենքա, եսի ինչ որ մարդիկ զորքեր կան, որոնք որ գնում են, մեկը մեկին սպանում են, բայց բարի պատերազմը ո՞նց է կատարվում։ Նայեք, Պողոս Արաքելը նորից եմ ասում, ինչ է ասում։ Այս պատիվրանքը ավանդում եմ քեզ Տիմոթեոս որդիակ, առաջուց քեզ վրա եղած մարգարեությունների պես, որ նրանցով պատերազմես բարի պատերազմ։ Ինչո՞ւ պետք է պատերազմես։ Քիչ առաջ մենք կարդացինք մի համարը, ես ուզում եմ երկու համար կարդալ առաջի Տիմոթեոսի 6-րդ գլխի 11-ից 12 համարները։ Ու խնդրում եմ որպեսզի դուք ուշադրի լսեք, որովհետև շատ կարևոր է որպեսզի մենք կարողանանք քննելով մեր անձը գտնել ճիշտ վիճակի մեջ։ Ուրեմն 1 Թիմոթեոս 6-րդ գլավա 11-12 ստիխի։ Բայց դու, ով Աստծու մարդ, փախի սրանցից եւ հետեւիր արդարությանը, աստվածապաշտությանը, հավատքի, սերի, համբերության, հեզության։ Պատերազմիր հավատքի բարի պատերազմ եւ բռնիր հավիտենական կյանքը, որի մեջ կանչուեցար եւ դավանեցիր բարի դավանություն շատ վկաների առաջ։ Գիտեք, այստեղ ես տեսնում եմ երկու կարևոր բան՝ նախ եւ առաջ այն վիճակը, վիճակից որոնոր մարդը պետք է փախչի, ասեղ ասում է, փախի դու ով Աստծո մարդ նրանցից։ Ինչից պետք է փախչենք։ Եթե մենք ուշադիր կարծում եք, չկարծացի, որպեսզի դուք տունը, եթե ցանկություն ունեք ավելի խորանանք այս 6-րդ գլխի մեջ, առաջին Տիմոթեոսի 6-րդ գլխի մեջ, ինքը բացատրում է արծաթասիրության մասին։ Որ այդ արծաթասիրությունը այնքան է մարդկանց գրավում, որ հավատացյալ մարդիկ նավակոծություն են ունում իրաց կյանքի մեջ եւ հեռանում են հավատքից միայն այն պատճառով, որ փող են սիրում։ Արեք, ասես մի բան ասենք։ Փողը մեզի պետք է, այսօր առանց փողի ոչինչ չեն կարող անել։ Տեսեք, քիչ առաջ մենք հանգարակություն արեցինք ու մենք ինչի ենք փողը հավաքում, որովհետև ինչ որ միտեղ դնենք, չէ, մենք մեզ պետք է եկեղեցու միջև անգամ հոգևոր ծառայության համար փողը պետք է։ Ուրիշ բան է, երբ որ մենք հասկանում ենք, որ փողը մեզի պետք է, ուրիշ բան է, երբ որ մենք սիրում ենք այդ փողը։ Սիրում ենք, շատ մարդիկ կան, որ սիրում են փողը։ Ու այդ փողասիրության մեջ նրանք այնքան են ուշադրությունը դգրավում այդ դրամի վրա, որ իրենց կյանքի համար բացի դրամից ամեն ինչը երկրորդական է։ Արի նայեք ո կյանքի մեջ, ինչքանով ես դու սիրում փողը։ Եթե փողը քեզ համար առաջի տեղն է, դու գիտեցի որ շատ վատ վիճակի մեջ ես գտնվում, ու բարի պատերազմ չես կարողանա պատերազմես, դու արդեն պարտված ես սիրելի քո եղբայրը։ Եթե քո կյանքի մեջ փողասիրություն կա, երկրորդը, այստեղ Երբ որ Պողոս Արաքելը ասում է փախիր, նա հետո օգտագործում է այն կարևոր բաները, որ նոր մարդը պետք է ունենա իր կյանքի մեջ, տեսեր ինչի ասում։ Եվ հետևիր։ Փախիր փողի փողասիրությունից, բայց հետևիր։ Արդարությանը, աստվածապաշտությանը, հավատքի, սերի, համբերությանը, հեզությանը։ Դրան ուշադրություն դարձրու քո կյանքի մեջ, դրան կան թե չէ։ Դրանք են զենքերն են, որոնց միջոցով դու կարող ես կռվել։ Քեզ պետք չի ոչ ատրճանակը, պիստոլետները, ոչ ավտոմատներ, ոչ պուշկեկը եւ ոչ ռակետեկը։ Քեզ պետք է սրանք, որ դու կարողանաս բարի պատերազմել։ Ու եթե մեր կյանքի մեջ սրանք չկա, ու մենք ուզում ենք պատերազմել, զենք չունենք, ինչպես կարող ենք պատերազմել։ Դրա համար էլ Աստված մեզ տվել է այս կարևոր բանը, որ մենք պատերազմենք բարի պատերազմ։
Երկրորդ կարևոր բանը այստեղ ինչ որ գրված է 2 Թիմոթեոս 4 գլուխ 7-րդ համարը Տարուհի Թիմոթեոս 4-րդ գլուխ 7-րդ համարը Ընտրում եմ ուշադիր լսեցեք ընթացքս կատարեցի Մի ճանապար որն որ Աստված մեզ համար պատրաստել է ամեն մեկին մի ճանապար ես այս իմ 20 քանի տարվա ծառայության մեջ ես տեսա շատ տեսակի մարդիկ որոնք ոմանք շատ կարճ ժամանակ են հավատքի մեջ գտնվել մի տարի երկու տարի ու մահացել են Ոմանք երկար տարիներ, այսօր կարող են մարդիկ կան, որոնք որ կարող են ասել, որ ես 60 տարի միջև անգամ հավատքի մեջ եմ գտնվում։ Ձեզանից յուրաքանչյուրը, նայեք ձեր կյանքի մեջը, ու տեսեք, մեկ ինչքան է ապրել, ինչ մյուսը ինչքան հավատքի կյանքի մեջն եմ ուզում ասել։ Աստված մեզ համար տվել է մի ժամանակ, այդ մի ասպարես, ընթացք, որ մենք պետք է կատարենք այդ ընթացքը։ Ինչպես ենք մենք այդ ընթացքը կատարում, ուր ենք գնում մենք, Այսա շատ կարևոր է, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը կարողանա հասկանա առաջի Կորինթացոց 9-րդ գլուխ 24-25 համարները։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք, որովհետև այս կարևոր գաղափարները, որ նոր Աստված մեզ տվել է, ու մեզ հնարավորություն է տվել, որ մենք կարողանանք այս գաղափարները ունենալ, սա ուղղակի դրա համար չի, որ մենք մեր մտքերի մեջ ունենանք ու մտածենք, որ այ ես գիտեմ դրա մասին, գիտեմ, կարծացել եմ, շատ անգամ եմ կարծացել, բայց դա չպետք է միայն կարդալու նյութ լինի։ Չգիտեք, Պերվա Կորինթոսում 9-րդ գլավա 24-25 սիխին։ Չգիտեք, թե ասպարեզի մեջ վազողները ամենքն են վազում, բայց մեկն է հաղթանակը։ Դուք այնպես վազեք, որ հասնեք։ Նայեք, Պողոս Առաքելն ուժեղ խոսքը ասում։ Եվ ամեն ով որ մրցում է, ամեն բանի ջուշկալ է լինում։ Հիմա նրանք մրցում են, որ մի ապականելի պսակ առնեն, իսկ մենք անապականելի։ Գիտեք, սպորտսմենների մասին է խոսքը, որոնք բազմաթիվ մարդիկ վազում են, ես իմ էլ ուրիշ բաներ են, ինչքան տեսակի սպորտային ձևեր կա, որոնք որ տարիների ընթացքում մարզվում են, ամեն ձևով ուզում են, որպեսզի մի քանի ժամվա ընթացքում կարողանան այդ մրցումներին մասնակցեն ու որն ամենակարևորն է, ամեն մարդու միտքը կա, որ ինքը վերցնի առաջի տեղը։ Այն մեդալը, այն շքանշանը, որ պետք է ստանա սպորտսմենը, դա ապականելի բան է, դան ոչ մի հավիտենական կյանքի համար ոչ մի օգուտ չկա։ Բայց տեսեք ինչքան ժուշկալություն կա այդ գործողության մեջ։ Մարդիկ ամեն ինչ թողնում են, առավոտից իրուկում, ժամերով, պարապում են, որ միայն մի բան անեն, որ ստանան այն շքանշանը, որ նրանց պետք է բարձացնի։ Ու բայց ոչ մի օգուտ չի տա հավիտենական կյանքի համար։ Մենք այսօր կրվում ենք ոչ թե ժամանակավոր ապականելի մրցակցության համար, այլ հավիտենական կյանքի համար։ Ու դրա համար, երբ որ մենք մտածում ենք դրա մասին, սիրելի քույր եղբայր, մեր այսօրվա կյանքը մրցույթ է։ Սարիմնավանի, մենք վազում ենք, բայց Պողոս Առաքելը ասում է, հերիք չի վազելը, պետք է հասնել։ Մենք պետք է հասկանանք, որպեսզի մենք հասնենք, մեզ ուժ է պետք։ Ունենք թե չէ այդ ուժը, սիրելի քույր եղբայր։ Իհարկե չունենք։ Դա Աստվածանից տրված ուժ է։ Ու եթե դու Աստվածանից տրված ուժ ունես, համոզված պետք է լինես, որ դու կհասնես, եթե իրականում այդ ուժը քո մեջ չկա։ Եբրայեցոց 12-րդ գլուխ առաջի համարը։ Եվրեին 12-րդ գլավա 1-րդ սիրտ։ Ստեղ էլ արդեն այս Եբրայեցոց թղթի հեղինակը եւս մի կարևոր բան ասում, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը նորից մտածի ու նորից կարողանա քննելու հնարավորություն ունենա իրան։ Ոստի մենք էլ որ վկաների այսքան բազմություն ունենք մեզ շրջապատած, դեն գցենք ամեն ծանրություն։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք։ Եվ մեզ դյուրավ պաշարող մեղքը, եւ համբերությամբ վազենք մեր առաջի դրած ասպարեզի ընթացքը։ Համբերությամբ։ Երբ կեղնի, մենք չգիտենք։ Մեկին շուտ կեղնի, մեկին ուշ կեղնի, բայց երբ էլ որ լինի, Այսօր դու վազում ես թե չէ։ Այսօր դու Աստվածանից ստացել ես ուժ թե չէ։ Դու Աստծո ուժով ես վազում թե քո ուժերով ես վազում։ Եթե քո ուժերով ես վազում, սիրելի քույր եղբայր, գիտեցի՞ որ չես ասնի։ Ասպարեզը շատ ծանր է։ Ու շատ դժվար է։ Ուսան պետք է միայն Աստծո զորություն, որ մարդը կարողանա այդ վիճակի մեջ գտնվելով մինչև վերջ գնա ու ուրախությամբ մտնի
հավետենական ուրախությունը։ Եվ երրորդը։ Մենք տեսանք ներքև, որտեղ որ գերեզման է, որտեղ որ ամեն մեկս պետք է ուշ թե շուտ լինենք, մենք տեսանք անցյալը, երբ որ մենք ապրել ենք այս կյանքի մեջ ու ունեցել ենք բարի պատերազմ, ընթացք ենք ունեցել եւ ունեցել ենք հավատքի պահպանելը։ Երրորդը գրված է այսպես, 2 Թիմոթեոսի 4 գլուխ 7-րդ համարը։ 2 Թիմոթեոսի 4 գլուխ 7-րդ համարը։ Ուշադրի լսեցեք, հավատքը սպահեցի։ Այսօր հեշտ է ուղակի հավատք պահելը։ Այն հավատքը, որն որ այսօր Աստվածաշունչը ասում է մեռած հավատք, ու որը բավականին մարդիկ ունեն այդ հավատքը, դժվար է ճշմարիտ հավատքը պահել։ Առանձնապես ժամանակ, երբ որ գալիս է ու քրիստոնեությունը կամաց-կամաց կորցնում է իր ազդեցությունը, դուք տեսեք ինչ է կատարվում։ Մենակ այն մի երկիրը, որն որ մինչև վերջի ժամանակները համարվում էր միակ քրիստոնեական երկիր, որտեղ որ ամբողջ երկիրը պետության գլխավորներից սկսած մինչև այն հասարակ մարդիկ բոլորը ներծծված էին քրիստոնեությունով, Ամերիկայի մասին եմ ասում, որտեղ կար ամեն անգամ, մինչև անգամ վերջի ժամանակները սպիտակ տան մեջ աղոթքներ էին անում մարդիկ, պրեզիդենտները եւ այդ աղոթքներ էին անում, ամեն անգամ երբ որ գործը սկսում էին, ու տեսեք այսօր ինչ վիճակի մեջ է գտնվում այդ երկիրը։ Այնքան շատ ծանր է վիճակ, որ մինչև անգամ քրիստոնեությունը նրանց համար դարել է բեր։ Շատերը կներեք ես խոսքի համար, ես չեմ, ուրիշ ձևի չեմ կարող, զզվել են այդ բանից։ Իրանց համար արդեն քրիստոնեությունը ոչինչ նշանակություն չունի։ Իրանց համար քրիստոնեությունը սա բանտ է, որտեղ որ մարդիկ նստած են ու տանջվում են, ու իրանք ազատություն են ուզում։ Ու շա այսօր այնքան բաներ է կատարվում այդ երկրի մեջ, ու ես համոզված եմ, որ այդ երկրի ազդեցությունը այնքան ուժեղ կլինի ամբողջ երկրագնդի վրա, որ այդ քրիստոնեությունը կամաց-կամաց կսկսի իր ճշմարիտ քրիստոնեության մասին եմ խոսում, գիտեք, որ այդ ճշմարիտ քրիստոնեությունը կսկսի կամաց-կամաց նվազել։ Բայց մենք այսօր պետք է համոզված լինենք, որ ինչ էլ որ լինի այս կյանքի մեջ, մենք պետք է հավատքներս պահենք։ Այն հավատքը, որն որ կենթանի հավատք է, սիրելի եղբայր, որն որ այստեղից ամեն անգամ քարոզում է, այդ հավատքը պետք է պահպանենք, ինչ էլ որ լինի։ Ու գիտեք, Պողոս Առաքյալ, այստեղ գրված չունեմ, բայց ուզում եմ հիշեցնել ուղղակի, որպեսզի ամեն մեկս գիտենանք, ինչքան էլ մենք մեծանում ենք, այնքան էլ դժվար է դառնում հավատքի պահպանելը, որովհետև ծերությունը բերում է խնդիրներ, բավականին խնդիրներ, որն որ մարդը այնքան էլ այդ խնդիրների վրա ուշադրություն դարձնում, որ հավատքը դժվար է պահել, դե հիվանդությունները, այս դժվարությունները, որն որ ծերությունը բերում է։ Բայց Պողոս Առաքյալը այսպես է ասում, 2 Կորինթացի 4 գլխի 14 գլխի վերջի 3 համարները գրած այդպես, Տարոյ Կարինֆինը 4-րդ գլավա, ասենի, այստեղ գրված չկա, բայց ես ուզում եմ, որպեսզի դուք հիշեք այդ բանը, թեև իմ ներսի մարդը օրեցօր փճանում է, բայց իմ ներողություն, արտաքին մարդը օրեցօր փճանում է, իմ ներսի մարդը օրեցօր ավելի զորանում է, ինչի համար, որովհետև ես այս ժամանակավորին չեմ նայում, այլ հավիտենակին, հավիտենականին, որովհետև ժամանակավոր այս կյանքը ժամանակավոր է, իսկ հավիտենականը հավիտենական է։ Ես իմ խոսքերով ասելով ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ մենք այսօրվա դրությունով երիտասարդներ ու մի փոքր ավելի տարիքով մարդիկ, ովքեր որ շատ երիտասարդ չեն, բայց էլի ծերության մեջ են գտնվում, եթե դու այսօրվանից չսկսես պատերազմել բարի պատերազմ, եթե դու չպատրաստվես ծերությանը, ծերությունը կգա մի օր, անսպասելի կգա քեզավարու մի օր, ու դու ինչպես շատերը պետք է ասեն, ես չէի պատկերացնում, որ այս վիճակի մեջ պետք է գտնվեի, 80 տարեկան, 85 տարեկան, մինչև անգամ 90 տարեկան մարդիկ, երբ որ նեղության մեջ են ընկնում ու խնդիրներ են ունեցում, ունենում, ասում են, ես չգիտեի, ես չէի պատկերացնում, որ սենց պետք է եմ նեի։ Բայց ամեն անգամ, երբ որ հավատացյալը իր մեջ պատրաստում է, ինքը հոգևորապես ավելի ուժեղանում է ներքնապես, արտաքինը ինչ վիճակի մեջ է գտնվի, ինքը հաստատ կգիտենա, որ ոչ մի բան չի եղնի, որովհետև ինչպես Պողոս Առաքյալ ասում է, հավատքս պահեցի։ Եվ երրորդը, որն որ մենք պետք է տեսնանք, մենք տեսանք, նորից եմ կրկնում, ներքև, անցյալ, ապագան, ու երրորդը, որն որ Պողոս Առաքյալը մեզ հիշեցնում է,
հետևյալն է, խնդրում եմ ուշադիր լսեցեք, ապագայի մասին ենք խոսում հիմի։ Երկրորդ Տիմոթեոս 4 գլուխ 8-րդ համարը։ Վторая Тимофея 4 глава 8 стих։ Ստեղ էլ մի քանի կարևոր գաղափարներ կա, որոնք մեզանից յուրականչուրը պետք է մտածի։ Այսուհետև մնում է ինձ արդարության պսակը։ Ամեն ինչ վերջացել է արդեն, անցել գնացել է։ Հիմի մնում է մի բան, ես պետք է ստանամ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ այն օրումը, արդար դատավորը, եւ ոչ միայն ինձ, այլ եւ ամենին, որ սիրեցին նրա հայտնությունը։ Տեսեք, ինչ շեշտված խոսք է, որ Տերը կտա ինձ։ Չգիտեմ կտա թե չէ, բայց ես հույսում եմ, որ կտա, չէ։ Ես համոզված եմ, որ ձեզանից յուրականչուր այստեղ ինչ-որ կարդում եք, այստեղ համոզված խոսք է գրված, Տերը կտա ինձ։ Երկրորդ Տիմոթեոս առաջի գլուխ 10-12 համարը, խնդրում եմ ուշադիր լսեցեք, Второе Тимофея, 1 глава, 10-12 стихи. Եվ հիմա հայտնվեցավ մեր փրկիչ Հիսուս Քրիստոսի երևելովը, որ խափանվեցավ մահան եւ լույսի մեջ բերավ կյանքը եւ անմահությունը ավետարանի միջոցով, որին ես քարոզիչ եւ առաքյալ կարգվեցա եւ հեթանոսների վարդապետ։ Տեսեք 12-րդ համարը ինչ ասում, որ այդ պատճառով էլ չարչարակները կրում եմ, բայց ամոթ չեմ համարում, որովհետեւ գիտեմ թե ում եմ հավատացել եւ համոզված եմ, թե նա կարող է իմ ավանդը պահել մինչև այն օրը։ Գիտեք, ելեմ ասում, այսօրվա դրությունով, երբ որ մենք հավատացինք, ում ենք հավատացել, նախ եւ առաջ, ում ենք հավատացել, ուղղակի միասուն, որի մասին քարոզեցին, թե երկինք եւ երկիր ստեղծող Աստված, ասում, որի համար ոչ մի բան անկարելի չի, ում ենք հավատացել մենք, մենք այսօր կարող ենք բերանով արտահայտել ու ասել, որ մենք ամենակարող Աստուն ենք հավատացել, բայց ինչքանով ենք հավատում, որ այդ Աստված ամենակարող է։ Սիրելի քուր եղբայր, եթե ես համոզված եմ, որ Աստված ամենակարող է, ու Աստված ինձ համար ուղարկել է Հիսուս Քրիստոսին, որի միջոցով ես փրկություն ունեմ, ինչն է ինձ խանգարում, որ ես համոզված լինեմ, որ ես փրկված եմ, ու երբ կգա ժամանակ, ու ինչպես Պողոս հավաքելը ասի, ես գիտեմ, վերջի վերջով, որ կգա ժամանակ, եւ ես կունենամ այն ուրախությունը, ինչն է ինձ խանգարում նրա նման այդ բանը ասելը։ Միայն մի բան կարող է խանգարել, որ ես համոզված չեմ, որ ես փրկված եմ, որովհետև ես վերստին ծնունդ չեմ վերապրել։ Եթե ես իրականում վերստին ծնունդ ապրել եմ, ուրեմն ես պետք է համոզված լինեմ այս րոպեին, որ եթե Տերը այս րոպեին գա, ես տիրոջ հետ միասին հավիտյանս հավիտինից կլինեմ։ Ու վերջում, ինչ որ ես ուզում եմ ասել, ու դա շատ կարևոր է, որպեսզի այդ ասենց ասենք, այս ամեն համարների կուլմինացիան է, որպեսզի ամեն մեկս կարողանանք գիտենանք, թե ինչ է կատարում այստեղ։ Նորից մի անգամ կարդանք 2 Տիմոթեոսի 4 գլուխ 8-րդ համարը։ 2 Տիմոթեոս 4 գլավա 8-րդ սիխ։ Մի անգամ էլ կարդանք, որպեսզի էլ ավելի համոզմունք ունենք։ Այսուհետև մնում է ինձ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ այն օրումը, արդար դատավորը։ Էսի Պողոս հավաքել է խոսքերն իր մասին, հիմի կարդանք մեր մասին ինչ ասում, եւ ոչ միայն ինձ կտա, այլ եւ ամենին, որ սիրեցին նրա հայտնությունը։ Ռուսերենում նայեք ինչ է գրված։ Հայտնություն, մենք հայտնության գրքի մասին մտածում ենք, չի որ ասենք, որ ասում են հայտնություն, ու դա հայտնության գիրքն է, ոչ, տեսեք ինչ ասում, վազլյուբիլի յավլենիե եվո, իրա հայտնվելը սիրեցին, որ 2000 տարի առաջ մեր Տեր Հիսուս Քրիստոսը հայտնվեց այս երկրի վրա, որպեսզի ինձ եւ ձեզ հավիտենական կյանք տա։ Սիրելի քուր եղբայր, միայն այս բանը, որ մենք ունենք, այս ուրախությունը, որ ունենք, որ մի օր Հիսուս Քրիստոս եկել է այս երկրակնդիվ, որպեսզի ինձ եւ քեզ փրկություն բերի, ու եթե բերել է արդեն այդ փրկությունը, ես դա պետք է սիրեմ, ես պետք է սիրեմ այն օրը, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը եկավ այս երկիրը, ծնվեց, ես պետք է սիրեմ այն օրը, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեռավ ինձ համար,
Ես պետք է սիրեմ այն օրը, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինձ համար հարություն արա, որպեսզի ինձ ապացուցի, որ ես հավետենական կյանք ունեմ։ Ես պետք է սիրեմ այն օրը, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը կգա, որ ինձ տանի երկնքի արքայության մեջ։ Յուրաքանչյուր հայտնություն Քրիստոսին։ Ես պետք է սիրեմ ամեն օր, երբ որ ես Քրիստոսի հետ հարաբերության մեջ եմ գտնվում եւ իր խոսքն եմ կարդում, աղոթքների միջով նրա հետ խոսում եմ, ես դա պետք է սիրեմ։ Եթե դա ինձ համար բեռ է, ամեն կիրակի գալը, այո, չգամ, պետք է ինձ հարցնեն, թե ուր է, ես ինչ պետք է պատասխանեմ, այսօր հավես չունեի գալու, դա ամոթ է, ոնց կարելի է մատկանց ասել, բայց ես այսօր իրականում հավես չունեի գալու, ես չէի ուզում գայ, եկեղեցի, բայց ուզեի պետք է գայ, որ ավելորդ հարցեր չեղներ։ Սիրելի քուր եղբայր, եթե դու այդ վիճակի մեջ ես գտնում, դու չես սիրել Քրիստոսի հայտնությունը։ Եթե դու ամեն անգամ ինչ որ գիրք կարդալու ժամանակ մտածում ես, այ երբ պետք է սկսեմ, երբ պետք է վերջացնեմ, այս մի քանի րոպեները երբ պետք է անցնի, որ ես էլի միացնեմ այն տելևիզորը, ուտեղ սերիալներ նայեմ կամ ուրիշ բան, դու չես սիրում Քրիստոսի հայտնությունը։ Եթե Քրիստոսի տոները, ծնունդը, հարությունը, համբարձումը եւ ուրիշ տոները քեզ համար միայն, ասես ասեն, քեֆ անելու միջոց է, ուրախության միջոցը, ֆիզիկական ուրախության միջոցը, որ ուտել խմելու հարցը, դու չես սիրել Քրիստոսի հայտնությունը։ Որովհետև ամեն ինչի մեջ դրված է իմաստ հավատացյալ մարդու համար, այդ իմաստը Հիսուս Քրիստոսը ինքն է, որտեղ որ մենք պետք է սիրենք նրան, մենք պետք է միշտ ուրախությունով, թե կարդալը, թե եկեղեցի գալը, թե աղոթքներ անելը, թե տոներ կատարելը, որպեսի փառավորենք մեր ամենակարող Աստված, լինի տեղը տեղին ու ամեն ինչ լինի իր սրտին, ներսից դուրս եկած, փառավորելով նրան, որ արժանի է Փառքի պատվի եկրաբակության։ Տերը թող բոլորիս օրհնի։ Այսօր մենք ապրում ենք մի կյանքում, որտեղ որ ոչինչ չգիտե, թե ինչ կգեղնի վաղը։ Առանձնապես այս պանդեմիայի ժամանակ, երբ որ աշխարհը խառնված է իրար ու միանգամից կարող է այնպեսի մի բան անել, արդեն ապացուցված է, որ մի փոքր վիրուսը կարող է ինձ ձևի մեծ ավերություններ անել։ Մենք չգիտենք այսօր ինչ կարող է լինի մեզ հետ, որ վաղը ինչ կարող ենք, ինչ վիճակի մեջ կընկնենք, բայց մի բան գիտենք, որ մենք փրկություն ունենք եւ մի օր այս ամեն ինչը կվերջանա ու մի օր մենք տիրոջ հետ միասին հավիտյանս հավիտինից առանց որևէ մի նեղության, դժվարության, ամեն խնդիրներից հեռու կապրենք այնտեղ հավիտյանս հավիտինից ու կուրախանանք։ Հավատում ես թե չէ, սա է կարևորը, որպեսզի դու կարողանալով հավատալ, կարողանաս համոզված լինել, եթե մեռնես, դու հավիտենական կյանք ունես։ Եթե Տերը գա, քեզ պետք է տանի հավիտենական կյանք, երկինք, որտեղ որ հավիտյանս հավիտենից տիրոջ հետ պետք է լինես ու միշտ տիրոջը փառավորես նո, որ նա է արժանի Փառքի պատվի եկրաբակության։ Տերը բոլորիս օրհնի եւ միշտ փառավորվի, ամին։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք, աղոթք անենք, խնդրենք Աստվածանից։ Գիտեք, Պողոս Սարաքյալը մեզ նման մարդ էր, նա մի առանձնահատուկ մարդ չէր, որպեսզի մենք կարողանանք ասենք, դե նա երկու գլուխ ուներ, կամ թե չէ հինգ հատ անգաճ ուներ, երեք հատ աչք ուներ, վեց հատ ձեռք ուներ, թե չէ, մեզ նման հասարակ մարդ, ու ինչպես շատ տեղերում մենք կարդում ենք, նրա մեջ էլ կար պատերազմ, միայն Հռոմեացու 7-րդ գլուխը, եթե կարդաք, տեսեք, թե ինչ պատերազմ կար Պողոս Սարաքյալի մեջ, որ նա ինքը կարողանար գիտեր, որ ինքը մարմնի մեջ գտնվելով միշտ պետք է պատերազմեր, ու ինքը իր բերանով ասեց, ես ամեն օր մեռնում եմ Քրիստոսի համար, որպեսզի կենդանի եղնեմ նրա հետ։ Դա գիտեք, եթե Պողոս Սարաքյալը կարող էր այսքան բաներ անել, ինչ որ մենք կարդացինք, եթե Պողոս Սարաքյալի մեջ այդ հավատքը այդքան կենդանի էր, մենք ո՞ր Աստծուն ենք հավատում, ո՞ր Աստծուն ենք հավատում, որ մենք չլինենք նրա նման։ Դա մայր աղոթք անենք, որ Տերը մեզ ուշ տա, որ մենք կարողանանք համոզված լինենք, որ մենք հավիտենական կյանք ունենք, աղոթք անենք։ Սիրելի Հայր, շնորհակալ ենք նորից եւ նորից քո ողորմությունների համար, շնորհակալ ենք քո մեծ սիրո համար, որ դու Տեր նորից եւ ապացուցում ես մեզի, որ մենք այսօր խաղաղություն ունենանք մեր մեջ, որովհետև այդ խաղաղությունը աշխարհային չի, այլ մարդկային չի, որ մենք կարողանանք ասենք, որ այսօր կա վաղը, ով գիտե ինչ կերնի, այդ խաղաղությունը քեզանից է, ու այդ խաղաղությունը երբեք անխախտելի, ոչ մի անգամ խախտելի չի եղնի, եթե մենք ինքներս չխախտենք այդ խաղաղությունը։ Տեր, օգնի մեզ մեր հավատքի մեջ հաստատվելու, օգնի մեզ, որ մենք կարողանանք, եթե վկայում ենք, որ վերսին ծնված ենք, մենք կարողանանք մեր կյանքով ապացուցել
համոզված լինելով, որ այսօր մենք ճիշտ ճանապարհով ենք գնում, ու եթե մենք ճիշտ ճանապարհով ենք գնում, ուրեմն մենք գնում ենք դեպի հավետենական կյանքը, ու եթե մենք դեպի հավետենական կյանք ենք գնում, ապա մենք համոզված ենք, որ մենք փրկված ենք, ու այսօր այս վիճակի մեջ գտնվելով Տեր խնդրում եմ աղաչում ենք օգնի մեզի, որ մինչև մեր կյանքի մեջ մենք կարողանանք հաստատ մնալ, ու ինչպես մեր եղբայր Պողոսը ժամանակին գրեց այս երանելի խոսքերը, մենք էլ կարողանանք համոզված լինել, որ մենք մեր անցյալում մենք ունեցել ենք բարի պատերազմ, մենք չենք վախենում գերեզմանից, որտեղ գերեզմանը դա տեղափոխություն է դեպի մեկ ուրիշ ավելի երանելի կյանք, որտեղ որ հավետյանը Սավետյանից ուրախություն է, եւ մենք այսօր համոզված պետք է լինենք, որ եթե նոր այս կյանքից հեռանանք, դու արդեն մեզ համար պատրաստել ես այն ուրախությունը, որ նոր հավետենական ուրախություն է, որովհետև մենք այսօր սիրել ենք քո հայտնությունը Տեր, մենք ուրախ ենք, որ դու ժամանակին եկել ես, որպեսզի մեզ նման անարժան մարդկանց քեզ որդիներ դարձնել ու հավիտենական կյանք պարգևել, փառք ու պատիվը տամպակասեն։ Այս ամենը խնդրում ենք քեզանից մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։